Սրբազանը իմ անունն է Արթուր է, Արթուր Ասլանյան, այո, հանրային կապերի պաշտի, այո։ Իմ անունը Արթուր է, ես հանրային կապերի պաշտի պատասխանատուն եմ, Սրբազան պաշտպանը պատրաստ է ընդունել, ձեզ հրավիրում ենք ներս, ձեզ միջև 4 հոգի, սպասում ենք։ Մարդու իրավունքների պաշտպանը պատրաստ է ընդունել Սրբազանին, միջև 4 հոգի մարդ, այս պահին կխնդրենք բարձրանան վերև։ Այդ ձևում լրատվամիջոցներ։ Ոչ, կարգելի գործիք։ Լրատվամիջոցներին ոչ։ Չէ, փակ չէ, ոչ, գաղտի բաներ չեն քննարկել։ Բան Ասլանյան, դրական ճշտեր ինչու՞ ոչ։ Եթե ցավ հարգելի գործընկեր, ակցիայի ընթացքում, եթե 4 հոգ ընդունում եք, ինչու՞ լրատվամիջոցներին։ Այս պահին մենք 4 հոգ կարող ենք ընդունել։ Լրատվամիջոցներին հնարավորությունը հաշվի առնել, թե այլ։ Միգուցե։ Ունի մի լրատվամիջոցի առնվազն պիտի Վիսիմետ ջան, մենք բոլոր լրատվամիջոցների մեր գործընկերների հետ կապի մեջ ենք, այսինքն ես միշտ հասանելի եմ բոլոր գործընկերների համար, մենք հանդիպումից հետո հեռախոսով կամ եթե ցանկանում եք կհանդիպեմ և մանրամասն ինֆորմացիա կներկայացնեմ։ Լրատվամիջոցների որոշելիքը չի, բայց Սրբազանը որոշում է։